Հարգելի գործընկերներ, ոնց որ թե շատ արագ անցավ ժամանակը, որտեվ քննարկումները բոլորիս հետաքրում էին, կային հարցեր, որոնց մասին պետք է անկեղծ խոսենք։ Առավոտյան, երբ որ լրահոսը նայում էի, իմ կողմից շատ սիրված և հարգված լրագրողներից մեկը News.am-ի այսպես վազող տողով գրել էր. «ԿՊ-ականները բերման են ենթարկում SSS նախարարին»։ Տիկին Ռուզանա Խաչատրյանին ուզում ասեմ, որ ոչ մեկին բերման չի ենթարկվել, խնդրեմ, դուք տեսաք, թե ինչ մթնոլորտ էր և սա միտված էր նաև այն նպատակներին, որի մասին հնչել էր նաև ընդդիմության կողմից, օպերատիվ իրավիճակի հետ առնչվող հարցերը։ Եվ այստեղ ուժային կարգի բոլոր առաջին դեմքերն են, դրանից առաջ տարածում էին արտադրության նախարարի հրաժարականից հետո, որ հիմա նայեք ինչ հրաժարականներ են, հերթով, բոլոր ընկել են ուժայինների հետևից, այդպիսի բան չի կարա լինի, չի կարա, պարզապես դա կլինի անմտություն։ Պարոն մեր գործընկերը Գեղան Մանուկյանը ասես, այսպես շեմուշկի պես չրթում են, չէ, պրոպկի պես, Պարոն Մանուկյան, դուրս են եկել նրանք, ովքեր պետք է դուրս գան, և ոչ մի պատահական բան չկա, ինչը կարծում, տի պարոն Վանեցյանը պաշտոնավար էր, Արշակ Արապետյանը պետք է պաշտոնավար էր, չի կարելի այդպես լինի։ Սա երկիրա պետությունը ասել պարլամենտը։ Պարլամենտական երկրում նաև լինում են այդպիսի բաներ, քննարկումներ, քննարկումների արդյունքում եզրահանգումներ, եզրահանգումների արդյունքում նաև կադրային փոփոխություններ։ Ամեն ինչ պետք անել, որպեսզի լավագույն կադրերը բարձրանան վեր։ Երբ որ պարոն Վահեգազյանը նոր նշանակվել էր ներքին գործերի նախարար, մեր ֆրակցիայի առաջի հանդիպման ժամանակ ես պարոն Վահեգազյանին մի հարց եմ տվել, հիշում եք պարոն Ղազարյան, կադրային քաղաքականության մասին։ Ասի պարոն Ղազարյան, այսքան մարդ է դուրս եկել, ում հետ որ ես շփվել եմ, դրանք արժեքավոր գնդապետներ են, ի՞նչ եք կարծում, սա ներքին գործերի համար կորուստ է, թե ոչ։ Այսօր առավոտյան, երբ որ Սասուն Խաչատրյանի հետ էի հանդիպում, տեսնեմ իմ պատկերացրած մասնագետներից մի քանիսը գտնվում են հատուկ քնչական կոմիտեում կամ հակակոռուպցիոն քնչական մարմնում։ Դրանք բոլորը շատ ճանապարհ անցած, ընդ որում ոստիկանական ակադեմիայից սկսած հիմնականում, դրանք ձեռքբերումներ են։ Տիկին Սարգսյան, ակադեմիան տվել է շատ արժեքավոր կադրային ռեսուրս, և մեր այն քաղաքականությունը նաև միջազգային փորձի տեսանկյունից այն բարեփոխումները, որ ապրում է, որտև լսումների հիմքում դրված են բարեփոխումների իրական արդյունքներ։ Արդյունքները կարող ենք ավելի ուշ տեսնենք, բայց դրանք անխուսափելիորեն լինելու են։ Բարեկային ոստիկանության ձևավորումն էլ չէին հավատում, նոր զենքի ու սպառազինությանն էլ չէին հավատում, բայց դա դարձավ իրականություն։ Այնքան սուր եղավ ընկալումները, մի պահ օրինակ իմ մոտ հարց առաջացավ, մեկ էլ սկսեցին կրակել քաղաքում։ Զանգել եմ պարոն Հովանեսյան, ասում պարոն Հովանեսյան, ես ոնց որ խելոք էին, ես ինչ եղավ, կարող են չոր հովանավորներ կթանես, սկսին կրակել, մեր ճշտեք, օրինական զենքովա, թե ապօրինի զենքովա, չնայած տրամաբանությունն ասում է, որ օրինական զենքով կրակելը բացահայտվում է շատ արագ։ Եվ Վիլեն Գաբրիելյանը բացակայում է զենքի մասին օրենքը, որ դեռ չտկումների կարիք ունի, պետք է լուծեն այս խնդիրները։ Կամ բազմաթիվ թույլտվություններ տված Արցախի Հանրապետության նախկին նախագահի կողմից 2000-ից ավել թույլտվություն, դրանք պետք է կարգավորվի, խնդիրներ են, որը լուծումներ ապահանջում։ Պարոն Աբազյան, շնորհակալ եմ ձեր վերջի շրջանի թմրամիջոցների ուղղությամբ, այսպես թիրախային հարվածները, և ես կարծում եմ, որ Մեղրի անցակետը, երբ որ կանցնի հունվարի 1-ից մեր տնօրին մնտակ, էապես այդ բաները կսկսեն ավելի տեսանելի լինել մեր համար։ Տեսեք, Տիկին Խամոյանը ասում է, այդ քանի 100 կիլոն ուր, որոնց մասին, որ այդ 100 կիլոյի մասին շատ ցավով հիշատակում էր բանանի արքան Մոսկվայից, Միրան Պողոսյան, ուսամ, և կարծում եմ, ես խնդրել է, որ գլխավոր դատախազ և պարոն Քարեմյանը թիվ ասեցին, 786 թե 88, դա է իրական թիվը, մենք սիրում ենք կլորացնել, բայց մոտավորապես 1 տոննան, հետո ճշտվել է, դա 1 տոննա չի, բայց այդտեղ չի խնդիրը, թմրամիջոցների դեմ պայքարը, դա մեր առաջնահերթությունները, և ես քննարկումների մեջ շատ կարևոր է, թե մենք ոնց ենք թիրախավորում նման հարցերը և ոնց ենք միասնաբար անցնում։ Այստեղ ասում եմ միայն չէ ոստիկանությունը չի, առանց միասնական համագործակցված աշխատանքի ոչ մի արդյունք չի կարելի լինի։ Առանց ազգային անվտանգության ոստիկանությունը կարողա չկարողանա, որտեղ դեռ իր գաղտնալսման հնարավորությունը չի օգտվում։ Օպերատիվ ծառայությունների, նաև հմտությունների ժառանգականության խնդիր կա։ Առանց քնչական մարմինների հետ համագործակցության այսօր փոխվել է, բարեփոխվել են այդ ծրագրերը, օպերատիվ բլոկ առանձինը, նրա աշխատանքը պետք է վերահսկվի նաև քնիչի կողմից,
Եվ սա շարունակական է։ Ես շնորհակալություն եմ հայտնում այսօրվա մեր միջոցառմանը մասնակցելու համար, ուժային բոլոքի բոլոր ներկայացուցիչներին, պարոն Խաչատրյան։ Ձեր արածը շատերը չեն տեսնում, այդպես է պայմանավորված, պետք է չհրապարակվի։ Բայց դուք բաներ պատմեցիք, որ արժեր, որ մեր հասարակությունը զգա, որ կոռուպցիայի դեմ պայքարը անշրջելի նպատակադրված քաղաքական իշխանության կողմից։ Եվ ոչ միայն իշխանություն, բայց որ բարեփոխումների շրջանակում նաև սոցիալական խնդիրը լուծվում, աշխատավարձերի խնդիրը լուծվում, նաև ուժային թե աշխատավարձերի ատեստացիա։ Կադրային քաղաքականության ես ուզում եմ էլի վերադառնալ, որտեղ 90-ական թվականներից սկսել եմ ոստիկանության կադրային քաղաքականության, հետո զինված ուժերի, հետո վարչապետ Վազգեն Սարգսյանի օրոք, ամբողջ պետական համակարգի։ Եվ կարող եմ ձեզ ասել, որ ամեն ինչ լուծում են կադրերը, դա ճիշտ խոսքը, կրթությունը, նպատակները և նվիրվածությունը քո երկրին և տիրոջ զգացումը պետք է ուղեկցի բոլորիս։ Այդ դեպքում ոչ մի օրենք չի կարա մշակութային, հա, ենթամշակութի տեսանկյունից նաև ես կարող եմ ազգուշ արտահայտություն արեցի վրացիների խոսույթից, բայց իրականում մենք պետք է չհանդուրժենք, կոռուպցիան չի կարա հանդուրժվի, ժողովուրդը կարա մեզ անհաջողությունների բացի կոռուպցիայից։ Այդպես տապալվել եմ Հայաստանի երրորդ հանրապետության բոլոր իշխանությունները։ Ես չեմ ուզում, որպեսզի մեր իշխանությունը այդ ճանապարհին հանգած ունենա անհաջողություն։ Ես չեմ ուզում, որպեսզի այն ինչ որ ժողովուրդը գիտի, մենք ասենք, որ գիտես ինչ, կարելի է պամիդոր աճացնելով դառնալ տասնյակ միլիոն դոլարների տեր։ Չի կարելի այդպես լինել, այդպես ասել են ժամանակին, այդ սխեմաները պետք է մոռանալ։ Եվ հանկարծ թույլ չտալ, որ որևէ մի մտքով անցնի, որ կարող է տանձ հիմա աճացնելով 2 տարի հետո դառնա մի քանի միլիոն դոլարի կարողության տեր։ Չկա այդպիսի բան։ Աշխատանք, աշխատասիրություն և նվիրվածություն տվյալ երկրին։ Ես ուզում եմ խոսքս էլի ավարտեմ, որ սա ցանկալի ընդդորոշ իշխանության, գործադիր իշխանության կողմից է եղել ցանկությունը, նաև պարլամենտից, պարլամենտում հարց ու պատասխանի ժամանակ ձևորված տեսակետ։ Մի հատ ազգային ժողովում քննարկեք, ընդհանրապես մեր վիճակը ո՞նց է։ Լավ, անցած մեկ իրա սովորել ենք, անցած զեկուցում են ուժային բլոկի բոլոր ներկայացուցիչները, վարչապետին, որ անմիջական ենթակայության տակ է։ Լավ է թե վատ է, լավ է թե վատ է, ամեն մեկ էսպես, բայց պարլամենտական լսումները ունի իր ձևաչափ և իր տրամադրությունը։ Մենք պարլամենտական երկրում ենք և ունենք բազմաթիվ անելիքներ։ Հաջորդիվ ունենք օրենքներ էլի վերաբերվում է ուժային բլոկին, պաշտպանության, պաշտպանական գերատեսչությանը, ներքին գործերին, գվարդիան և ոստիկանի համաչափ ուժի կիրառումը կամ չկիրառումը պետք է երբեք չդառնա շահարկման առարկա։ Ասեմ ձեզ, որ ես սպասում էի, որ ընդդիմությունը կարողա և իրոք ուզենա, որ քնի շանձնաժողով ստեղծի և քննարկեին հունիսի 12-ում տեղի ունեցած իրավիճակ, բայց դա չեղավ։ Խնդրում եմ արագ արեք, արեք, որպեսզի ես այդ մի հարցը տամ ձեզ, Դեմիրճյան փողոցի ձեր ինչին էր պետք, այդքան բան, մի հարց, պարոն Հովանեսյան, այո, այո, քնի չանձնաժողովը, կստեղծեք օրենքի ուժով և մենք աշխատենք, ասեմ, որ նաև քնի չանձնաժողովը 44-օրյա պատերազմի ամբողջ ծավալով աշխատանքը ավարտված է, նաև նյութի, և ամենահարմար պատեր առիթին գուցե այս նստաշրջանի ժամանակ կամ ամենաուշը, որովհետև պետք է իր փորձակնությունը անցնի նաև ուժային կառույցներով գաղտնիության ռեժիմի հաստատման տեսանկյունից, և այնտեղ մենք բոլորս մտածելու բազմաթիվ առիթներ ենք ունենալու, որտեղ անկեղծության և պետության շահը սպասարկելու նպատակով են։ Ափսոսում եմ, որ մեր ընդդիմադիր գործընկերները չմասնակցեցին, բայց ունեն հնարավորություն ծանոթանալու, լսելու, կարդալու, դրանք հազարավոր էջեր են։ Շնորհակալություն բոլորիս այս օրը պատվով անցնելու, ուրա Դենիել, Դենիել, շնորհակալ եմ քեզանից, որ քաղ հասարակությունից դու միշտ մնացիր ուժային կառույցների կողքը, 44-օրյա պատերազմից սկսած, շնորհակալություն։ Չմոռանաք հավանել տեսանյութը և բաժանորդագրվել CivicAM-ի YouTube-յան էջին։